Evoc fuin serpo. Amen. Christos sanav yev haytnetsav. Aisor havakvats aister, kidek vor badaraki khorurte gmadutsaneng. Khrapari mech darper anum mnal gabadaraki. Yeve kohutyan khorurt. Asiga garzem gpnoroshe voshte miem badaraki iragan imaste. Այլ նաև այսօրվա իմաստը և խորուրդը, չի մտնենք այս եգեղեցի են ներս առանց քոհություն դալու Աստուծով, որովհետև 31 տեկտեմբերով գավարդի շնորհքի ժամանակը, որ մեզի դրվեցավ, ծրիապար ազատորեն և վեհանցնորեն Աստուծո կողմեն։ Հետևաբար երախտաբար սրտով սկսիլ որևէ մեկ բան, գնշանագե գանչել Աստուծո օրհնությունը մեր ամեն մեկ քայլին վրա։ Եվ նայեցեք, այսօրվա այս քերեցիկ խորուրդը քոհապանական, որով մենք կսկսենք մեր այստեղի հավաքույտը, քանի ներ մեզ մե այստեղ գտնվին, բերելով իրենց հետ, իրենց սրդերեն և մարմիններեն ներս, վերքեր, հիվանդություններ, հարվածներ։ Այս բոլորը պես մենք խորանին պիտի նվիրենք և պիտի խնդրենք, որ Աստված ասիգա դարձնե իրական կյանքի աղբյուրի։ Եվ Փանը մարմին եղև, սկիզբն էր Փանը։ Մենք կխոսենք և հաճախ կսենք, որ խոսքը կարևոր չէ, գործը կարևոր է։ Բամ երևակայեցեք, եթե մենք միայն հավատայինք Հովհաննես Ավետարանչի առաջին այս դողին, որ երկու պարե կազմված է, սկիզբն էր Փանը։ Ամեն բանի սկզբունքը խոսքն է, և այս խոսքը Աստուծո մոտ էր, և իր ուրախության մեջ չուզեց մնալ, որպեսզի անոնք, որ մթության մեջ էին և դժոխքին, իրենց կողքին ըլլա և լույսը բերե։ Եվ հետևաբար այս խոսքը նույնին կնասված է։ Հետևաբար սիրելիներ, այս եգեղեցին է որ դուրս երթանք, բամը մտածենք, թե ինչ կնշանակե խոսքի Աստվածային բնությունը։ Եթե 4 օրվա թիագիմը ասեք, «Ղազարե, եգարդակս, Ղազարոս դուրս ելիր», այդ մարդը դուրս գել է։ Հետևաբար մենք խոսքին անդեպ այնպիսի պատասխանատվություն ունենք, որ Հովհաննես Ավետարանչի այս երեք դողերում մեջ կամփոփվի, և որ մեր հայրապետները մեկը, որ ու 8-50-ամյակն է, դքեղ է ասել վախճանումին, այլ ինչպես լատիներեն գսեն «Dies Natalis», իր ծննդյան, իրական ծննդյան երկնքի մեջ, սուրբ ներսե շնորհալի մեր հայրապետը, երբ տագավին փոքր երեխա էր, գսվի իր մասին, որ երբ իր ընկերագիցները գնեղեին զինքը, այս փոքրիկ տղան գսեր. «Լույս, եթե ոչ խնայեի հիս, փարգանայի քեզ»։ Լույս կգոչե։ Եթե ես չխնայեի այն գոչումը, որ Աստված իր պատգերին համաձայն ձիս ստեղծեր է, և որ ամեն մեկ խոսքին համար, որ բեռնես կել է, հաշիվ պիտի դամ, իրական խոսքին, պիտի փարգանայի, բայց հիշելով այս իմ գոչումս, զանց գնեմ և չեմ պարգանար։ Եվ հետևաբար այս հայրապետը մակտիր մգարն է, որ հետը գդանի Հավիդյան գգոչվի, գրնանք նաև ներսես ու կուցեմ օրնալ կիչմը, շնորհալի։ Այնպիսի շնորհքով լեցուն է, որ իր ամեն մեկ նայվածքը, խոսքը շնորհքով օձուն է։ Բեռնեն ոչ թե միայն հայհոյանք չէր, դքե խոսքեր չէր, ամեն քեղեցիկ ըսկացում և փառք էլ է, և հրաշք կգործե։ Իր մով մենք կաղոթենք, իր շարականներով, իր դաղերով, ամեն մեկը գլուխ գործոց է, իր հանելուկներով գաբրինք։ Այս անձը հատկապես կհանձնարարեմ, եթե գուզենք փարի գործնել այս օրերում, որպես հովիվ և հովվաբետ, գիտեք աղկատներուն ինչպես կոգներ, իր բատկամավորները գուղարգեր, աճագիցները,
vor ուսումնասիրեն թե որոնք նեղի մեջ են եւ քաղնի գերտար եւ ինչ որ պետք ունեին գուդար առանց որ անոնք գիտնային թե ով գրգեր է այդ պարիկները որբեսի պապկանգատ գերբով չի վիրավոր է իրենց արժանապատվությունը նայեցեք շնորհալի մեր հայրաբեդը ինչպիսի անցմն է եւ մենք էլ պիտի փորձենք հետևիլ իր կայլերուն այստեղ լսեցինք Հովհաննես Ավետարանիչի խոսքերեն շատ կարևոր գետմը եւ գուզեմ եզրապագեն որբեսի գարենանք մեր հետը սլակական աղոտք մտանիլ այսինքն մի վախնակ եթե տժող կգաբրիկ մի վախնակ եթե մտության մեջ եք ծուրդի մեջ եք վախցեք եթե ձեր մոտ գայծմը չի տեսնեք կիսավոր աստղի, որ հանգարց լուսավոր է ձեր այդ մութ երկնագամարը։ Վայ այնադեն, եթե Աստծո հրեշտակ մը չլա կամ բարի հովիվ մը, որ ձեր գողքին չի գնա։ Եվ հոս մեծակույն մարդահրավերն է, որ փրկությունը կարևոր է, եթե Աստված մեզ փրկի, բայց բավարար չէ։ Որովհետև եթե մեր սրդի թռները գարձրացնենք այդ փրկությունը պիտի չիտապանցե մեր սրդերեն ներս Աստված պերած պիտի իլա ջաշը եւ մենք սոված ենք բայց եթե մենք չուզենք ուդել ջաշագել այդ սնունդը մենք սնունդ չենք առներ եւ ամենը վտանգավոր կայլը որ մեկն է անոնց որ գերտակ բարիկ ընելու անոնք իրենց ստերները նյութական եւ հոգեգան եւ սրդի բիդի փագեն եգավ իրենին ներուն եւ իրենին ները ոչ թե օդարները զինք չընտունեցան շատ քերեցիկ կերբով մեկ բարի նախատասության մեջ ղուգասկսե ավետարանիչ որովհետեւ փոլոր պետք է հեմի մեջ դեղ չեր բաքսեր բայց ջշտում մը գնե Զիվոչ քույր դերի նոցա հիճևանին իջևանին մեջ իրենց համար դեղ չի գար ուրիշներու համար գար եւ թե ինչպես ամենադխուր աբրումը որ մարդ արարած գրնա ունենալ երբ իրենինները գամ հոն ուր ինքը գգարձեր կդնել այդ իջևանը այդ քուրքուրանքը հոն թռները պակ գտնե մի մը դահոքվիկ երբ որ թռները պակ գտնեք Աստված ձեզ գարաչնորդ է թռնեն դուրս եւ անագնգալ նրու պիտի հանդիպիք, որ պիտսեք։ Քույրս եղբայրս գործընծուցի, աստվածային քույրեր եւ եղբայրներ կդա, որ եւ ոչից մտքիս ծայր են գանցնեին։ Ահավասիկ ծննդի ամենակեղեցիկ խորուրդը, որ մեզի Աստված կսորվեցնե, մի վախնակ, եթե մթության հանդիպիք։ Եվ գեզրապագեմ այս մեր խորհրդազությունը շնորհալի հայրաբեդին երեք տողերով, որ նաև այնքան երաժշտական է, որ ձեր սրդի մեջ կրնակ կոց սորվիլ, որ գսե, սեր անուն Հիսուս, միայն Հիսուս անունը լսելով, որ պրգիչ կնշանագե, արդեն ասոր մեջ ամպոպված է փոլոր սերը, Սիրով քո ջմլիա, ջմլե, իմ սիրդս, իմ կարեղեն սիրդս։ Հաջախ ավելի վատ է շեղած ճագերդի մեջ սիրդ մը և սեր մը ունենալ, քան կարեղեն, որդև շեղած սիրդը գրնասրպակրվիլ և գադարելության երտալ, բայց կարացած սիրդը այնքան ինքնավստահ է, որ ոչ մեկ ուրիշ թուրս են եկած աստվածային շնորհքի և բարգևի իր թուրը չէ, բադուհաննալ չի պանար։ Երանի, նույնիսկ եթե հիմա գարենայիք կամ ավելի ուշ, ձեր մտքին և մեր մտքին և սրդի մեջ երկեինք, սեր անուն Հիսուս, սիրով քո ջմլիա, սիրդիմ կարեղեն, ամեն։